1908-ի սպիտակի ավերիչ երկրաշարժը ընդգրկեց Հայաստանի 1/5 մասը։ Փլատակների տակ մնացին տասնյակ հազարավոր մարդիկ, կործանվեցին հարյուրավոր բնակավայրեր։ Այդ օրերին երկրաբանական արշավախմբի կազմում ստեղծվում է հատուկ սեյսմատեկտոնական խումբ, որը ղեկավարում է վաստակավոր երկրաբան Կորյուն Մկրտչյանը։ Առաջի վրանը հրապարակում, որ դրելա, զինվորական վրան էր։ Երկրաբանական վրան եղելա Կորյունը։ Ամեն օր գնում էր Լեննական, միջև ուժգիշեր աշխատում, գալիս էր տուն։ 20 օրերի ընթացքում 80 տուժած բնակավայրերում նա զրուցում ու գրի է առնում երկրաշարժի տուժած շինությունների զոհված մարդկանց վերաբերյալ տվյալներ։ Մոտ 3 ամիս անընդհատ ես մեքենան եմ քշե իրան այդ ամբողջ տուժած գյուղերով, որտեղ գյուղապետը կար, ներկա էր, որտեղ չէ, ավելի վերջի իմացող մարդիկ ինֆորմացիան այդ բաներն է, դաշտային գրքույկներն էին, ծոր առաջի ուրեմն ձերք ինֆորմացիա, որ գյուղում ինչ վնասներ ա, ինչքան մարդեր զով է, ինչ տվյալներ հնարավոր էր ուրեմն հավաքել, գրի առնել, բոլորը մանրակրկիտ ձևով նշում էր, նոր շարժվում էինք առաջ։ Աղետի գոտում դաշտային աշխատանքները շարունակվում են 1.5 տարի անընդմեջ։ Կատարած դիտարկումների և սեյսմատեկտոնական հետազոտությունների արդյունքները նա շարադրեց անձնական օրագրում, ինչպես նաև լայնածավալ հաշվետվությունում, որը ընդունվեց որպես սպիտակություն 8-ին նվիրված լավագույն հետազոտություններից։ Շատ մեծ աշխատանք կատարեց, սկսեց ընդեղի այդ բանի առաջացած ճեղքերի փաստագրումը, դրանց այդ բանը, որ նոր բնակավայրերը դրանցից հեռու լինեն, և ահագին մեծ աշխատանք կատարեց։ Կորյուն Մկրտչյանը մասնակցում է նաև Գյումրիի կառուցապատման տեղամասերի ընտրության քննարկումներին։ Ապացուցում, որ նաև ցողանքները չճանաչելը ու անտեսելը պատճառ դարձան շինությունների ավերմանը, և պայքարում, որ ընտրվեն ճիշտ տարածքներ։ Վերացուցիչ երկրաբանական դիտումների նպատակով վերջին մի քանի օրերի ընթացքում, լինելով հյուսիսարևմուտք և հարավ տեղամասերում, ես կրկին համոզվեցի, որ գոյություն ունի ազնիվ մարդկանց միամտությունից օգտվող սադրանքների գիտակ մի հզոր ուժ։ Գրում է նա երկրաշարժի գոտում շինարարության գործերով հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Մարգարյանցին։ Անձնական պատասխանատվության գիտակցումով դիմում եմ ձեզ, ձեռնարկել այնպիսի քայլեր, որոնք որոշումների հիմքում կդնեն ելակետային երկրաբանական փաստերը։ Որպեսզի իմանանք, թե երկրաշարժերի ժամանակ կարողանանք արդյունք փրկել մարդկանց կյանքն ու շինությունները, մենք պարտավոր ենք գիտենալ, թե ինչպիսի տեղերում են կառուցված շինությունները, ինչպես են դրանք կառուցված և որտեղ են նախագծվում նորերը, քանի որ մենք առայժմ չենք կարող իմանալ, թե այս կապակցությամբ ինչ են ծրագրում աստվածները, և հայտնի չէ, թե երբևէ կիմանանք արդյոք։ Կորյուն Մկրտչյանի ընտանիքի աջակցությամբ նրա օրագիրը և հաշվետվությունը տպագրվեց օրեր առաջ։